բազմաթիվ անգամ փորձ ենք ունեցել, երբ որ մոնիտորինգներ ենք իրականացրել Կապչունի տեղում, Վայոցուր մարզում, թե մարզից դուրս հարցումներ ենք ուղարկել, միևնույն է, այն գործընթացներ, ընթացակարգերը, որը որ կարելի է շատ արագ վերջին արդյունքին հասնել, երկար է տևում։ Հասկանում եմ, իհարկե, բացի նաև հաստիկների սխալ ընտրությունից, որ մասնակետը ամբողջապես չի դրապետում, նաև ես կարծում եմ, որ գալիս է ճշտելու պահը, մի հատ թույլտվություն վերցնել, հասկանալ, այնուհետև որտեղ ինձ համար անընդունելի է, երբ որ կարելի է տեղեկատվության հարցում ուղարկել, օրինակ, շատ տարական մի օրինակ, այնուհետև երկար սպասել, որպեսզի տվյալ հաստիկի պատասխանողը մի հատ նորից ճշտի, արդյոք պետք է տվյալ հարցին պատասխանել, արդյոք այս հարցը գաղտնիություն պարունակում է իր մեջ, թե չէ, որտեղ իմ կարծիքով, եթե տվյալ հաստիկին է ընդունվել, ամբողջ ընթացքում ինքը պետք է արդեն իմանար, որ հարցմանը կարելի է պատասխանել, որը կարելի է զգուշացնել, որ դա անվտանգությունից ելնելով գաղտնիք է, որին պարզապես և բանավոր և գրավոր հարցումների ժամանակ առանց ժամանակ ձգելու պատասխանել։ Հիմնականում խնդիրները ավելի շատ կապված են ավականու նիստերի հետ։ Իհարկե իրազեկումը խոշորացումից հետո հատկապես կարող եմ նշել, որ պարբերաբար նաև օնլայն կայքի մոնիտորինգ եմ անում։ Կարող եմ ասել, որ այս կողմով շատ լավ ապահովում է, բայց նաև օրինակ մոնիտորինգի ընթացքում, որը որ ինձ համար շատ զարմանալի էր, բացահայտեցի, որ պարզապես Վայոց ձորի հանրությանը մարդկանց ուղղակի չեն հետաքրքրում տվյալ, օրինակ գնալ մասնակցել ավականու նիստերի եւ այլն, որը որ իշքանով որ զարմանալի է, ես չի պատկերացնում, մտածում եմ գուցե խուսափում են, գուցե ընկճվում են, մտածում են գուցե ավականու մեջ իրենց բարեկամներն են եւ ավելի լավ կլինի չներկայանալ, բայց արդյունքում ես ամեն դեպքում մտածում եմ նման պատասխաններ կունենանք, բայց արդյունքում պարզացա, որ պարզապես ինձ չի հետաքրքրում ավականու նիստերը եւ վերջ։ Առաջինը, քանի որ նաեւ կրթության ոլորտում ենք մոնիտորինգ անել, իրականացրել առողջապահություն, կրթություն, թիմ, պետք է նշեմ կրթության կոմպոնենտը, որը որ շատ թույլ է սահմանամերձ համայնքներում։ Ինչի՞։ Թեկուզ եւ նախատեսված է հաստիկ, ուսուցչի հաստիկ, բայց ոչ ոք չի գնում, ելնելով շատ իմ համար ամեն դեպքում կարծում եմ որոշ չափով ընդունելի կետերից, որն աշխատավար, ժամաքայնակ, հեռավորություն, այսինքն եթե կա մասնագետ, կա պահանջարկ, բայց որը որ մեկը ես մեծ սիրով կգնամ, օրինակ մասնագիտությամբ լեզվաբան եմ անգլերենի, սահմանամերձում կդասավանդեմ, բայց եթե ես հասկանում եմ, ես պետքա Եղեգնաձորից մինչև Խաչիկ ամեն օր 10,000 դրամ ծախսեմ, գնամ որ 30,000 աշխատավար ստանամ, ինչքան էլ որ ես շատ ուզենամ օգնած լինեմ, իրատեսական չի, հատկապես եթե դու ընտանիք ունես։ Կարծում եմ շատ մեծ գործ ունի անելու կառավարությունը, կրթության բաժինը, հենց կրթության ոլորտի, որովհետև դա Կապչունի, եթե մենք խոսում ենք համաչափ զարգացումից ու խոսում ենք, որ պետք է մեր սահմանամերձ գյուղերը անպայման մարդիկ չհեռանան, ապրեն այնտեղ, շարունակեն արել, առնվազն պետք է գոնե առողջապահության եւ կրթության կոմպոնենտը լրացնել։ Իսկ եթե սահմանամերձ երեխան, որը որ բացարձակ իր խնդիրը չի, որ ինքը ինչու չգիտի լեզուներ, ինչի է իրանց մոտ մաթեմատիկայի դասատուն, քիմիա, ֆիզիկա ու մնացած առարկաները դասավանդում, այս ամեն ինչ շատ մեծ բաց է, որը որ ինչքան էլ որ պետությունն ասում է մենք տրանսպորտային հոգում ենք եւ այլը, բայց այդ տրանսպորտայինը կամ աշխատավարձը այնպես ինչի, որ իսկապես մարդիկ կարողանան ու ցանկանան գնալ։ Շեշտը դրված է Վայոց ձոր մարզում կոնկրետ ቱրիզմի զբոսաշրջության զարգացմանը, քանի որ ամենամեծ հնարավորությունը, որը որ մենք կարանք տանք արտաքին աշխարհին, կոնկրետ մեր մարզի դեպքում դա ቱրիզմն է, քանի որ ուրիշ արդյունաբերություն առանձնապես չունենք, բայց իմ ակնկալիքները շատ ավելի մեծ է, որովհետև ես կարծում եմ բացի ուղղակի ռազմավարություն գրելիս կարելի է կոնկրետ քայլելով հասնել սկսած մարզի մարքեթինգից, որը որ ես չեմ տեսնում մարզի ቱրիզմի հետ կապված մարքեթինգ պետական մարմինների կողմից, թիմերի կողմից, մարզպետարանի կողմից, կարող եմ այս PR-ի հետ կապված, մարքեթինգի հետ կապված նշել, որ հիմնականում Արենի համայնքում եմ տեսնում, եթե անգից, քանի որ Արենին ինքն իրենով շատ տուրիստական հա զբոսաշրջայինն է, ու այնտեղ կարելի ասել ամեն երկրորդ բնակիչ, եթե ոչ բոլորը, այս մտածելակերպը գրողներն են, որպես մի փոքր տես տարբերվող Արենի համայնքն եմ տենում, որ շեշտը դրել է ու փորձում է լավ մարքեթինգ անի ቱրիզմով։ Իհարկե տեսնում հիմա շատ ինչ որ ծրագրեր, տեսնում որ կոնկրետ հենց Ջերմուկին է ուղված, եւ անգամ զբոսաշրջության տեսանկյունից որոշ չափով դիրապետում եմ տվյալների, կարող եմ ասել, որ հիմա իհարկե առաջվանը չի, բայց նախորդ տարիվա հետ համատած մի քիչ հոսքը ավելացել է։ Իսկ այդ դեպքերից հետո տվյալ ամառը, սեպտեմբերի հաջորդող ամառը առանձնապես մեծ չէր, բայց քիչ-քիչ արդեն հոսքը ավելանում է։ Ես էլ ամուսնացել ունենք տուրք,
քայլար քայլա կոչում, որի ընթացքում քայլաշավեր ենք իրականացնում եւ այլն, ասել ուղիղ շփում ունենք զբոսաշրջիկների հետ եւ երբ որ համատում էինք, հիմա նոր-նոր արդեն ամառվանից սկսած սկսում է Տիվը ավելանա զբոսաշրջիկների, բայց մինչև այդ որը որ Ջերմուկի համար ձմեռն է իդեալական զբոսաշրջային շրջան է, այդ ընթացքում նվազել է շատ կտրուկ, կարելի ասել բացարձակ անգամ Grand Resort-ի հետ, երբ որ խոսում ենք հյուրանոցի եւ այլն, բացարձակ անգործություն էր, հա, գործ չկար, բայց հիմա նոր-նոր սկսում ենք նորից աշխատել։ Մեր օրյա տուրիստը հիմա մի քիչ հոգնել է։ Ճիշտ է, իրան հետաքրքիր է, բայց մի օրվա մեջ ուղղակի մի եկեղեցուց մյուսը գնալ հոգնեցուցիչ է։ Ավելի նոր ու հետաքրքիր փորձառություն ան այսօրվա տուրիստը ցանկանում։ Այսինքն կարող է լինի մի հատ ինչ-որ master class, հետաքրքիր ինչ-որ ընտանեկան միջավայրում ընթրիկ, ավելի պարզ ու հասարակ բանի կարիք ունեմ մարդկանց, շփման կարիք ունի այսօրվա զբոսաշրջիկը, քան թե ուղղակի 5 աստղանի հյուրանոցում գնալ ու նստելը։ Ես հասկացել եմ, որ մեր օրերում զբոսաշրջ ավելի մեծ սիրով գնում է նստում այն որ բացօթյա պիկնիկի, բացօթյա ինչ որ միջավայրում ընդմիջում է անում կամ լանչ է անում, քան որ կգնար սիրուն գեղեցիկ ռեստորանում։ Ավելանց շատ հետաքրքրում է այն master class-ները, գաթա թխելու process-ը, լավաշ թխելու, օղի թորելու կամ այս գինի ամբողջ ընթաց կամ ինչի է մարդիկ միասին կամ ոնց են նստում ու տոլմա փաթաթում։ Այս մեզ համար մշակույթ է, որը որ մենք կրում ենք, իրենց համար դա շատ հետաքրքիր է, որտեղ իրենց մոտ չկա, իրենք կարող են գնալ, կա գուցե, բայց այն ներկայացում են ամեն ինչը, որը որ արվում է մեր մոտ, ավելի խիստ տարբերվում, այսինքն մենք ես հասկացել եմ, որ մեր օրյա զբոսաշրջիկը կարոտա շատ պարզ ու հասարակ մարդկային շփման, որը որ արդեն երկար ժամանակ է դեպի հեռու է, հեռվանում է իրարից։ Այն ինչ որ ամենօրյա գործ է, իդեալական է, լավ է, բայց այն ինչ որ կախված է նոր արարության, ստեղծագործության, հավելյալ ջանքեր գործադրելու կարծում եմ չի կատարվում։ Ինձ համար ամեն դեպքում այդպես է, որտեղ դա նույնն է, երբ որ ասենց ասած տան պապան կոպիտ ասած չուզենա ոչ մի բան անի, որ իր ընտանիքը կամ ինքը որպես այդպեսին առաջ գնա, այլ սովորական ամեն օր գնում աշխատանքի, գալիս է աշխատավարձ բերում է, օքեյ, ամենք այսքան գումարով բավարարում ենք, հարցը գումարը չէ, լի հարցը այն է, թե դու ինչքանով ես ուզում ինքնաբավարարված լինես։ Այս դեպքում իմ կարծիքով ոնց ասեմ, համայնքի պապաներն էլ պետք է այնքան անեն, որ ոչ մի ան աշխատավարձով ինքնաբավ լինեն, այլ ուղղակի որպես օրինակ մի հատ գործարան բարձեցինք, այդ արդեն ինքնաբավության մեծ ցուցանիշ է։ Այսպես, այսինքն ինձ համար շատ կարևոր է ոչ մենակ ամենօրյա այն պարտականությունները, որը որ յուրաքանչյուր հաստիկ գիտի, որ ինքը պետք է անի, դրանից դուրս ինքը ուղղակի մտածի, թե դրանից դուրս ինքը ինչ կարա անի իր մարզի համար, նոր ինչ ստեղծի։